Տեսար նրան Վարդան։ Տեսար այն մարդուն, ով կարծում է, թե կարող է չափել մեր հոգու սահմանները։ Տեսա, Հայր Սուրբ։ Մուշկանը չի ընտրում ճշմարտություն, նա ընտրում է հնազանդություն։ Նրա աչքերում ես տեսա միայն հպարտություն եւ այն վստահությունը, որը տալիս է թվային գերակշռությունը։ Նա կարծում է, թե մենք սովորական ըմբոստներ ենք, որոնց կարելի է գնել կամ վախեցնել։ Իսկ դու ինչ ասացիր նրան։ Ես ասացի այն, ինչ զգում է մեր յուրաքանչյուր զինվորի սիրտը, որ մենք արդեն ընտրել ենք մեր ճանապարհը։ Մուշկանը սպասում է պատերազմի, բայց նա չի հասկանում, որ մենք պատրաստվում ենք սխրանքի։ Դու ճիշտ ես արել։ Պատմությունը չի հիշում նրանց, ովքեր ապրեցին հարմարվելով, այլ հիշում է նրանց, ովքեր ընկան հավատով։ Օրհնիր ինձ Հայր Սուրբ, վաղը տղմուտի ջրերը կամ կմաքրեն մեր ամոթը, կամ կդառնան մեր անմահության վկան։ Այս գիշեր Վարդան, երկինքն ավելի մոտ է մեզ, քան երբևէ։ Գնա աղոթիր քո զորքի համար, իսկ ես կաղոթեմ քո հոգու համար։ Տեր, դու տեսնում ես իմ զորքը, նրանք կանգնած են տղմուտի ափին, պատրաստ զոհաբերելու այն ամենը, ինչ սիրում են։ Տեր, դու տեսար, թե ինչպես նրանք ընկան։ Իմ եղբայրները չհասցրին տեսնել այս լուսաբաց։ Իմ սիրտն էլ է ցավում յուրաքանչյուրի համար, ինչպես հոր սիրտը իր զավակների։ Նրանց արյունը հիմա այս հողի մեջ է։ Իսկ նրանց սուրը իմ ձեռքերում։ Ես չեմ խնդրում ինձ համար կյանք։ Ես չեմ խնդրում փառք կամ հարստություն։ Ես միայն խնդրում եմ ուժ, մինչև վերջին շունչը կանգնելու այս հողի համար։ Թող իմ բազուկը չդողա, Թող իմ հոգին չվախենա, երբ թշնամին մոտենա։ երբ մահը կանչի։ Եթե սա մեր վերջին լուսաբացն է, Թող այն լինի ամենապայծառը։ հանուն նրանց, ովքեր այլև չկան, եւ հանուն նրանց, ովքեր դեռ պետք է ծնվեն։ Եվ հանուն նրանց, ովքեր դեռ պետք է ծնվեն։ Ամեն։ Ամեն։ Դեռ չես գնացել Անուշ։ Շուտով այստեղ միայն մահն է խոսելու։ Գնասը աղջկատեղ չէ։ Ես հենց նոր իմ եղբայրների գերեզմանի մոտ էի սպարապետ։ Նրանք ինձ չեն ասել փախիր։ Դու դեռ շատ երիտասարդ ես մահվան համար։ Իսկ դուք պատրաստ եք տեսնել, թե ինչպես ենք մենք ստրուկ դառնում, երբ դուք ընկնեք։ Թույլ տուր կռվել սպարապետ։ Ոչ թե որպես աղջիկ, այլ որպես հայ զինվոր։ Ես չեմ եկել զոհվելու, ես եկել եմ տունս պաշտպանելու։ Անուշ, այսօր երկինքը նոր հերոսի անուն կլսի։ Մինչև վերջին շունչը, սպարապետ։